Բարև ձեզ, AMG հեռուստաընկերության եթերում լուրերի թողարկումն է։ Օրվա կարևորագույն լուրերը նախ համարոտ։ Ամերիկացի վերջին զինծառայողը լքեց Աղվանստանը։ Ամերիկայում ատելության հողի վրա կատարված հանցագործություններն աճել են։ Քալդոր հրդեհը 30,000 մարդու տարհանման պատճառ է դարձել։ Ռուսաստանը կոչ է անում ազատել ռազմագերիներին։ Ադրբեջանցիները կենդանիներ են առևանգում։ Պատգամավորի հորը մեղադրանք առաջադրեցին։ Միացյալ Նահանգները ռազմական նվաստացման ենթարկվեցին Աֆղանստանում, քանի որ այնտեղ գտնվելու վերջին փուլում Ամերիկան ամբողջովին կորցրեց վերահսկողությունը իրավիճակի նկատմամբ։ Նման կարծիք է հայտնել նախկին նախագահ Դոնալդ Թրամփը։ Միացյալ Նահանգները ամբողջությամբ կորցրեցին իրավիճակի նկատմամբ վերահսկողությունը Աֆղանստանում։ Նրանց ռմբակոծում են, հրթրակոծում, զոհում են բազմաթիվ մարդիկ, 2 օր առաջ 200 մարդ առնվազն 13 ծովային հետևակային։ Վիրավորները դեռ ծանր վիճակում են։ Սա ամենամեծ նվաստացումն է իմ երկրի պատմության մեջ, թե ռազմական, թե հոգեբանական, ասել են նա։ Անցած 2 շաբաթվա ընթացքում Թրամփը բազմիցս քննադատել է իր իրավահաջորդ Ջո Բայդենի վարչակազմին Աֆղանստանում կատարվող իրադարձությունների համար։ Զորքերի դուրսբերման վերաբերյալ արմատական Թալիբան շարժման հետ գործարք կնքած նախկին նախագահ ապնդում է, որ տարհանման ժամանակ նման քաոս և մարդկային զոհեր ինքը թույլ չէր տա։ Աֆղանստանից ամերիկյան զորքերի դուրսբերումից հետո Ամերիկայում նոր ահաբեկչությունների ավանականությունը պարզապես բարձր է, այս մասին ասել է հանրապետական սենատոր Լինդսի Գրեհամը։ Նոր սեպտեմբերի 11-ի ավանականությունը առաջ է եկել։ Մեր անօթաչու թռչող սարքերի հարձակումները չեն վերացնի իսլամական պետությանը։ Այդ զինյալների թիվը կրկնապատկվել է։ Մենք երես թեքեցինք մեր դաշնակիցներից և պայմաններ ստեղծեցինք ևս 1 սեպտեմբերի 11-ի համար, ասել է սենատորը։ Ամերիկան խորհուրդ է տալիս իր քաղաքացիներին զերծ մնալ Ադրբեջան այցելություններից այդ երկրում կորոնավիրուսի դեպքերի կտրուկ աճի պատճառով։ Հիվանդությունների կանխարգելման ամերիկյան կենտրոնը Ադրբեջանից բացի այցելությունների համար անցանկանի երկրների ցանկում է ընդգրկել նաև Շվեյցարիան և Էստոնիան։ Ըստ ամերիկյան իշխանությունների, այս երկրներում կորոնավիրուսով վարակվելու հավանականությունը շատ մեծ է։ Օգոստոսի 30-ի տվյալներով Ադրբեջանում կորոնավիրուսի ավելի քան 3000 նոր դեպք է արձանագրվել, 39 մահացել է։ Ամերիկացի վերջին զինծառայողը լքեց Աֆղանստանը։ Ամերիկացի վերջին զինծառայողը լքեց Աֆղանստանը և տարհանման գործողությունն ավարտված է։ Պենտագոնում կայացած ճեպազրույցի ժամանակ լրագրողներին ասել է զինված ուժերի կենտրոնական հրամանատարության հրամանատար գեներալ Քեննեթ Մեքենզին։ Աֆղանստանը լքած վերջին ռազմական ինքնաթիռի մեջ են եղել Քաբուլում ամերիկյան զորքերի հրամանատար Քրիս Դանահյուն և Աֆղանստանում ամերիկայի դեսպան Ռաս Վիլսոնը։ Ընդ որում, Դանահյուն վերջինն է նստել ինքնաթիռ, իսկ նրա լուսանկարը դարձել է օրվա թափ թեման։ Նախագահ Ջո Բայդենը շնորհակալություն է հայտնել ամերիկացի զինվորականներին 17 օրում ավելի քան 120,000 մարդու տարհանման աննախադեպ գործողությունն իրականացնելու համար։ Միայն վերջին 2 շաբաթների ընթացքում Միացյալ Նահանգների և դաշնակիցների ջանքերով երկրից տարհանվել է ավելի քան 123,000 մարդ, և սա դեռ ամբողջը չէ։ Պենտագոնը փաստում է, որ Աֆղանստանում են մնացել Միացյալ Նահանգների մոտ 100 քաղաքացիներ, ինչպես նաև նրանց հետ համագործակցած բազմաթիվ աղվանցիներ, որոնց տարհանել այդպես էլ չեն հասցրել։ Մեքենզին նաև հայտնել է, թե շարքի ցանել են Աֆղանստանում թողած ռազմական սարքավորումը, այն չի կարող կրկին օգտագործվել։ Մենք նախընտրել ենք, որ օդանավակայանի հակահրթիռային անվտանգության ապահովման համակարգերն աշխատեն մինչև վերջին րոպեները, դրանք բարդ համակարգեր են, որոնց կազմատումը երկար ժամանակ է պահանջում և տեխնիկապես դժվար է, ուստի մենք շարքից դուրս ենք բերել, որ դրանք այլևս երբեք չօգտագործվեն։ Մենք ավելի կարևոր ենք համարել մեր զինվորականների դուրսբերումը, քան համակարգերը, ասել է գեներալը։ Նա նաև հայտնել է, որ մտադիր են եղել շարքից դուրս բերել 26 ռազմական ավտոմեքենա և 73 ինքնաթիռ։ Դրանք երբեք կրկին չեն թռչի, ասել է գեներալը։ Իրադրությունն Աֆղանստանում հատկապես սրվել է օգոստոսի առաջին տասնօրյակում, երբ թալիբներն ակտիվացրին հարձակումը կառավարական ուժերի վրա։ Նրանց կողմից չվերահսկվող միակ նահանգը մնում է Քաբուլից դեպի հյուսիս արևելք գտնվող Փանջշերը։ Թալիբները խոստացել են անվտանգ ելքի հնարավորություն ապահովել բոլորի համար, և աշխարհը կտեսնի, ինչպես է այդ խոստումն իրականություն դառնում, երեկուշ երեկոյան հայտարարել է Միացյալ Նահանգների նախագահը։ Ջո Բայդենը հատուկ ելույթով դիմել է ամերիկացիներին և նորմանդրամասներ ներկայացրել հետագա քայլերի վերաբերյալ։ Քաբուլից վերջին ամերիկյան C-17 բեռնատար ինքնաթիռի մեկնելուց 24 ժամ անց Բայդենը եռանդով պաշտպանել
հանձնել է Ամերիկայի ամենաերկար պատերազմը դադարեցնելու իր որոշումը։ Ես չէի պատրաստվում երկարաձգել այս պատերազմը հավերժ, ասել է Բայդենը Սպիտակ տան պետական ճաշասենյակից ուղերձում, և ես մտադիր չէի ընդմիշտ հեռանալ։ Ամերիկայում ատելության հողի վրա կատարված հանցագործություններն աճել են, հասնելով վերջին 12 տարվա ընթացքում ամենաբարձր ցուցանիշի։ Հետաքննությունների Դաշնային բյուրոն մշակել է երկրի 15,000 իրավապահ մարմինների հաշվետվությունները և արձանագրել, որ 2020 թվականին Ամերիկայում տեղի ունեցել ատելության հողի վրա կատարված 7,759 հանցագործություն, ինչը 6% գերազանցում է նախորդ տարվա ցուցանիշը։ Սա նաև ամենաբարձր ցուցանիշն է 2008 թվականից հետո։ Աֆրոամերիկացիների դեմ հարձակումները ավելացել են 1930-ից, հասնելով 2755-ի, ասիացիների դեմ հանցանքները 158-ից հասել են 274-ի։ Հանցանքների 53.4%-ը կապված է ահաբեկումների, 27.6%-ը արձակումների, 18.1%-ը ծանրացուցիչ հանգամանքներում հարձակումների հետ։ Ատելության հողի վրա կատարված հանցանքներ են ճանաչվել 22 սպանություններ և 19 բռնաբարություններ։ Դաշնային դատախազությունն հայտարարել է, թե մահապատիժ չի պահանջի 22-ամյա ուսանողի համար, որը մեղադրվում է Հարավային Կալիֆոռնիայի սինագոգներից մեկում հրաձգություն իրականացնելու և սպանության համար։ Դեպքը տեղի էր ունեցել 2019 թվականի ապրիլին Passover քաղաքի Hebat of Poway-ի սինագոգում։ Ջան Արնստը մտել էր սինագոգ կրակ բացել սպանել 60-ամյա Լորի Քեին, վիրավորել 3 անձանց, այդ թվում 8-ամյա երեխայի և ռաբին։ Նա զանգել էր ոստիկանություն խոստովանել իր հանցանքը հրեաներին մեղադրել սպիտակամորտներին ոչնչացնելու ցանկության մեջ։ Այս տարվա հուլիսին Արնստը մեղավոր էր ճանաչվել ատելության հողի վրա կատարված սպանության համար։ Նա գործարքի էր գնացել արդարադատության հետ համաձայնվել ՑՄ ազատազրկման դիմաց ընդունել մեղքը։ Սեպտեմբերի 30-ին Արնստի դատավճիռը հրապարակվելու է Սան Դիեգոյի քաունթի դաշնային դատարանում։ Կալդորը 30,000 մարդու տարհանման պատճառ է դարձել։ Կալիֆոռնիայի Էլդորադո քաունթիում Կալդոր հրդեհը հանգեցրել է շուրջ 30,000 մարդու տարհանման։ Այդ մասին ասված է նահանգապետի գրասենյակի հաղորդագրության մեջ։ Հրդեհի տարածությունը, որն սկսել է տակավին օգոստոսի կեսերին Կալիֆոռնիայի արևելքի Սիերա Նևադայի սակավաբնակ լեռնային շրջաններում, օգոստոսի 30-ին գերազանցել է 717 քառակուսի կիլոմետրը։ Կրակը սկսել է մոտենալ բնակավայրերին, նահանգի իշխանությունները ստիպված են եղել տարհանում հայտարարել Էլդորադո քաունթիում։ Հրդեհը սպառնում է նաև Թահո լճի շրջանի առողջարանային գոտուն, որտեղ սիրում են հանգստանալ զբոսաշրջիկները։ Տարհանում է ընդանում նաև այդ շրջանից South Lake Tahoe-ում բնակվող և հյուրընկալված բոլոր մարդկանց հրահանգել են անհապաղ լքել տարածքը։ Հրդեհը ընդհուպ մոտեցել է Կալիֆոռնիայի և Նևադայի սահմանագծին հատվող լճին։ Լճից մի քանի մղոն հարավ գտնվող բոլոր բնակավայրերը տարհանման հրահանգի տակ են հայտնվել։ Օտարևութաբանները զգուշացնում են, որ հրդեհ հավտանք եղանակը ևս մի քանի օր կպահպանվի։ Մասնագետներն էլ մտավախություն ունեն, որ լճի մերձակայքը կարող է լրջորեն տուժել խոշոր հրդեհներից, իսկ այն մեծ հեղինակություն է վայելում զբոսաշրջիկների շրջանում, թե ամռանը, թե ձմռանը։ Արտակարգ ծառայությունների գնահատումներով կրակը կարող է ոչնչացնել միջև 20,000 շինություն։ Կալիֆոռնիայում անտառային հրդեհների հետ կապված իրավիճակը շարունակում է բարդ մնալ։ Երկուշաբթի նահանգապետարանը հայտարարել էր օգոստոսի 31-ից սեպտեմբերի 17-ը նահանգի անտառային տարածքներ այցելությունների արգելքի մասին։ Բրեայում և Բևերլի Հիլզում գրասենյակներ ունեցող պլաստիկ վիրաբույժին մեղադրանք են առաջադրել իր այցելուների նկատմամբ սեռական ոտնձգությունների համար։ 77-ամյա Ֆրեդրիկ Կորբինը մեղադրվել է Խարդախության սեռական հանցանքի բժշկի կողմից սեռական շահագործման մեկական դեպքերով, սեռական ոտնձգության 2 և ծանր հանցագործության 2 դրվագներով։ Կորբինին մեղադրում են անցած տարվա սեպտեմբերին նիշ այցելուներից մեկին բռնաբարելու մեջ, երբ նրան վիրաբուժության էր պատրաստում։ Մեկ դեպք էր տեղի ունեցել այս տարվա մայիսին։
Երկու հարձակումներն էլ տեղի են ունեցել Բրեայում Corbin Plastic Surgery-ի տարածքում։ Երկու կանայք դիմել են իրավապահներին և Corbin-ը ստիպված է եղել ներկայանալ։ Նրան այժմ սպառնում է 5 տարվա ազատազրկում։ Լինվուդում կողոպուտի փորձն ավարտվել է հրաձգությամբ և ճպնթած հետապնդմամբ վիրավորվել է Los Angeles County Sheriff-ի օգնականը։ Fernwood Avenue-ի և Alameda փողոցի խաչմերուկում գտնվող տան բնակիչը հայտնել է, որ կողոպուտի զոհ է դարձել։ Նշվել է նաև, որ կասկածյալները եղել են Save գույնի Dodge Ram pickup-ով։ Ժամանած ոստիկանները նկատել են մեքենան փորձել կանգնեցնել, սակայն կասկածյալները կրակ են բացել և գլխի հատվածում վիրավորել ոստիկանին։ Իրավապահին տեղափոխել են հիվանդանոց, ներկայումս նրա կյանքին վտանգ չի սպառնում։ Կասկածյալներից մեկին ձերբակալել են տեղում։ Ավելի ուշ հայտնաբերել են երկրորդ կասկածյալին հետապնդել թիվ 710 մայրուղով։ Մեքենան վթարվել է, իսկ կասկածյալը դուրս է եկել և փորձել դիմադրել, նրան վնասազերծել և ձերբակալել են։ South Los Angeles-ի բնակիչը դատանում իրեն մեղավոր է ճանաչել Նևադայից Los Angeles հրանյութեր բերելու մեջ։ Հրանյութերը պայթել էին 17 մարդու վիրավորելու պատճառ դառնալով։ Հիշեցնենք, երկու ամիս առաջ Los Angeles-ի ոստիկանությունը 5000 փաունդ հրանյութ էր արգրավել 26-ամյա Արթուրո Սեհայի տանից, սակայն արգրավվածը տեղափոխելու ընթացքում պայթել էր։ Իրավապահները ավելի ուշ տանից ևս 32000 փաունդ հրանյութ էին հայտնաբերել։ Սակրավորների անփութության պատճառով հրանյութերը պայթել էին հենց Բեռնատարում։ Վիրավորներից 9 ոստիկաններ էին, 1-ը դաշնային գործակալ։ Տարածքի շենքերը լրջորեն վնասվել էին և որոշ ժամանակ անց մի քանի անձինք էին մահացել, այդ թվում մի տան առաստաղի փլուզման հետևանքով։ Սեհան իրեն մեղավոր չէր ճանաչում, սակայն գործարքի է գնացել արտարադատության հետ։ Պարզվել էր, որ նա հրանյութերը բերել է Նևադայից, հուլիսի 4-ից առաջ վաճառելու նպատակով։ Ներկայումս նրան 10 տարվա ազատազրկում է սպառնում դաշնային բանտում։ Հոթորիկը հոսանքազրկել է նահանգը։ Միացյալ Նահանգների հարավում մոլեգնող Այդա Փոթորիկի հետևանքով գրեթե ամբողջությամբ հոսանքազրկվել է Լուիզիանա նահանգը, զգալի վնաս է հասցվել նաև հարևան Միսուրի էլեկտրամատակարարման համակարգին։ Իշխանությունների փոխանցմամբ տարերային աղետի հետևանքով այս պահին Լուիզիանայում շուրջ 1 միլիոն տնային տնտեսություն է առանց էլեկտրաէներգիայի մնացել։ Եվս 113,000 ընտանիք նույն վիճակում է Միսուրիում։ Այդա Փոթորիկը ամենաուժգին է 2005 թվականից Քաթրինա Փոթորկից ի վեր, որի հետևանքով ավելի քան 1800 մարդ էր զոհվել։ Այդայի այս պահի հայտնի զոհերի թիվն անհամեմատ փոքր է, ընդամենը 2 հոգի։ Ազգային Գվարդիան և արտակարգ իրավիճակների ծառայությունը շուրջ 4000 փրկարարների և 34 ուղղաթիռներ են մոբիլիզացրել տարերային աղետից տուժած շրջանների բնակչության նոժանդակելու նպատակով։ Սպիտակ տան փոխանցմամբ վերջին օրերին միայն Լուիզիանայում ավելի քան 3 միլիոն անվճար պարենային փաթեթ է բաժանվել բնակչությանը։ Իսկ Նյու Օրլին քաղաքի իշխանությունները թալանի դեպքեր են գրանցել Այդա Փոթորկից հետո։ Ոստիկանությունը հատուկ խմբեր է կազմել կողոպտի դեմ պայքարելու համար։ Նյու Օրլին ոստիկանության դեպարտամենտը խմբեր է կազմել ամբողջ քաղաքում թալանի դեմ պայքարելու համար։ Մեր քաղաքացիների սեփականությունը պաշտպանելու նպատակով այն դեպքում, երբ մենք շարունակում ենք վերականգնման գործընթացը, թալանն անթույլատրելի է և մենք բոլորին հորդորում ենք լավ հարևաններ լինել և որևէ բան տեսնելու դեպքում ասել, ասվում է Twitter-ում գերզե տեղված ոստիկանության հաղորդագրության մասին։ Այդա Փոթորկից հետո, որն էլեկտրաէներգիայի մատակարարման խափանում է առաջացրել, քաղաքում գրանցվել են թալանի բազմաթիվ դեպքեր։ Ոստիկանության պետ Շան Ֆերգուսոնի խոսքով մի քանի մարդ է ձերբակալվել կողոպտի առնչությամբ։ Նա նաև հայտարարել է, որ քաղաքը համագործակցելու է ազգային գվարդիայի հետ թալանը կանխելու միջոցներ ձեռնարկելու նպատակով։ Այժմ գովաստ մեր եթերում։ Gavin Newsom. 453 days of lockdown. Small businesses decimated. He kept schools closed while his kids attended private school. Mandates for us while he had a swanky mask-free dinner with lobbyists. 76,000 inmates being released, including violent felons, billions in fraud, and homeless camps growing in our neighborhoods and beaches. Reckless, dangerous, costly mismanagement. It's time to recall Gavin Newsom. Our public schools need big change. I'm Gloria Romero. I was the majority leader of Democrats in the state Senate. I believe in charter schools and school choice. So does Larry Elder, but not Gavin Newsom.
He shut our public schools while he sent his kids to private school. Yes, I'm a Democrat, but the recall of Newsom is not about political party. It's about Newsom. Larry Elder for governor. Recall Newsom. Elect Elder. Աչքերի ստուգման եւ ակնոց պատվիրելու համար այցելեք Գլենդելում գտնվող Modern Optometry կենտրոն։ Մեզ մոտ դուք կարող եք պատվիրել Gucci, Christian Dior, Versace ֆիրմաների արևային եւ օպտիկական նորաձև ակնոցներ, գունավոր կոնտակտային լենզեր, իսկ արևային ակնոցներն առաջարկում ենք զեղչված գներով։ Modern Optometry կենտրոնը համալրվել է վերջին սերնդի կատարելագործված աչքերի հատակի մանրակրկից ստուգման սարքավորմամբ, որը միակն է Գլենդելում։ Modern Optometry կենտրոնից օգտվելու դեպքում մեդիկալ ունեցող հաճախորդները կստանան անվճար ակնոցներ։ Մենք ընդունում ենք Medicare եւ տարբեր տեսակի ապահովագրություններ։ Տրամադրում ենք հատուկ զեղչեր senior citizen-ների համար։ Մեկ ուրախալի նորություն եւս՝ շատ թույլ տեսողություն ունեցող մարդկանց առաջարկում ենք արդիական էլեկտրոնիկ սարքավորումներ։ Մանրամասների համար զանգահարել Modern Optometry 818-500-8008 հեռախոսահամարով։ Tamara Paghpaghak, Miak Paghpaghakne, vor 98 թվականից ներմուծվում է Ամերիկա եւ ունի միջազգային բոլոր պահանջները բավարարող համապատասխան վկայական։ Աշխարհի տարբեր երկրներում լավագույն գնահատականի արժանացած եւ 2016-ի տարվա լավագույն Paghpaghak։ Բնական, համեղ եւ մատչելի գներով Paghpaghakը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական Paghpaghak, Tamara Paghpaghak եւ օգտակար եղեք ձեր հայրենակիցներին Հայաստանի մեջ։ Ձեր հիշարժան միջոցառումներին եւ խնջույքներին հրամցրեք լավագույնը, հայկականը, վստահություն եւ բնական համ։ Tamara, վայելեք գերագույն հաճույք։ Ճանաչված բժիշկ PhD Henry Kang-ի ասեղնաբուժության կենտրոնը ձեր ցավերի եւ հիվանդության իսկական սպեղանի կդառնա։ Կոսմետիկ ասեղնաբուժություն եւ քաշի վերահսկում, մկանային եւ ընդհանուր ցավեր, սթրեսներ եւ վախեր, քնի խանգարումներ, իշիաս, գլխացավ, պարանոցի ցավեր, պրոստատիտ։ Ձեր հիվանդությունը կմնա անցյալում, եթե դիմեք մեր օգնությանը։ Մի հապաղեք, զանգեք հենց հիմա, հերթագրվեք եւ ազատվեք ձեզ տանջող ցավերից 818 385 0916 հեռախոսահամարով։ Gavin Newsom is at it again. Exaggerations and outright lies, this time with dangerous consequences. And worse, Newsom cut fire prevention funding by more than $500 million. Gavin's lies could cost California lives. Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովն հայտարարել է, որ ռուսական կողմը Ադրբեջանին կոչ է անում ազատ արձակել բոլոր ռազմագերիներին առանց պայմանների։ Այս մասին նա ասել է Արարատ Միրզոյանի հետ հանդիպման ավարտին կայացած ասուլիսում։ Նոյեմբերի 9-ի հայտարարությամբ նշվել է, որ պետք է ազատ արձակվեն այն ռազմագերիները, որոնք այդ պահին են եղել։ Այժմ ադրբեջանցիները պահում են հայ զինծառայողների զգալի խմբի, որոնք այնտեղ են հայտնվել նոյեմբերի վերջին հայտարարության ուժի մեջ մտնելուց հետո։ Այնուամենայնիվ Ռուսաստանի նախագահ բոլոր շփումներում, այդ թվում եւ Իլհամ Ալիևի հետ, այդ ազդակը ուղարկում է։ Կոչ են կանում ադրբեջանական կողմին ազատ արձակել բոլորին առանց նախապայմանների։ Դա նշանակալի միջոցներ կլիներ այն վստահության հաստատման համար, որի կարիքը կա։ Դա կարևոր հումանիտար քայլ կլիներ, ասել է Լավրովը, ընդգծելով Հայաստանի կողմից որպես պատասխան քայլ ականապատման քարտեզների դրամադրումը։ Հայաստանի Վայոց ձորի մարզի Սերս գյուղի Գոգիլեր կոչվող ասարատեղում արածող 110 խոշոր եղջերավոր կենդանիներից 80-ը մոտեցել են ադրբեջանական դիշքին, որից 75-ը զինծառայողները հափշտակել են եւ չեն վերադարձրել։ Դեպքը տեղի ունեցել օգոստոսի 16-ին ժամը 10:30-ի սահմաններում։ Այս մասին մարդու իրավունքների պաշտպանին հանձնել են տուժած երկու անձինք։ Նրանք տեղեկացրել են, որ իրենք մոտ 800-ից 900 մետր հեռավորությունից նկատել են, թե ինչպես են ադրբեջանական 3 զինծառայող դուրս գալիս իրենց խրամատից եւ մոտենում կենդանիներին։ Մինչ օրս տուժած գյուղացիներին չեն փոխհատուցել, նրանց կենդանիները չեն վերադարձրել, թեև նրանք վարկով էին գնել կենդանիներին։ Արման Թաթոյանը նաև նշել է, թե 80 եղջերավոր կենդանիների հետ վերադարձնելու համար քաղաքացիները հետաքրքիր քայլ են մտածել։
Սահմանին են մոտեցրել նորածին հորթերի, որոնց արձակած ձայների արդյունքում վնասդով հետ են վերադարձել 5 խոշոր եղջերավոր կենդանի։ Քասախ համայնքի ղեկավար Արամ Մկրտչյանին մեղադրանք է առաջադրվել, գործի նախաքննությունը ավարտվել է։ Հատուկ քննչական ծառայությունը հայտնում է, թե Մկրտչյանը գյուղացիներին հարկադրել է հունիսի 20-ի ազգային ժողովի արտահերտ ընտրությունների դեմ քվեարկել քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը, միևնույն ժամանակ պահանջ են ներկայացրել քվեարկել պատիվ ունեմ Դաշինքի օգտին, ինչպես նաև բարեգործության անվան տակ խոստացել է ծառայություններ մատուցել։ Արամ Մկրտչյանին մեղադրանք է առաջադրվել մի քանի հոդվածներով։ Արամ Մկրտչյանը նախկին նախագահ Սերժ Սարգսյանի սատարած ընդդիմադիր, պատիվ ունեմ խմբակցության պատգամավոր, վերջին օրերին խորհրդանում թեժ իրադարձությունների կիզակետում հայտնված Աննա Մկրտչյանի հայրն է։ Նրա բուրըն վարկը հենց հոր դեմ քրգոց հարուցելով էր պայմանավորված։ Ղազինյանին չընտրեցին հանձնաժողովի նախագահ։ Իշխանական պատգամավորները դեմ քվեարկեցին Հայաստան խմբակցության պատգամավոր Արթուր Ղազինյանի թեկնածությունը։ Անդիմադիր խմբակցությունը Ղազինյանին էր առաջադրել Պաշտպանության և Անվտանգության հանձնաժողովի նախագահի տեղակալի պաշտոնում։ Կողմեին միայն պատիվ ունեմ և Հայաստան խմբակցության պատգամավորները, անդիմադիրների ձայները բավարար չէին ընտրվելու համար։ Հանձնաժողովի նախագահի տեղակալի ընտրության քննարկումը տևեց 1.5 ժամ։ Իշխանությունը անդիմադիր պատգամավորին շատ հարցեր ուներ դեռ նրա վաղացյալի մասին։ Հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանը 2000-ականների սկիզբ հասավ։ Հիշեց Ղազինյանը 2004-ից 2008 թվականներին եղել է փոխվարչապետ Հովիկ Աբրահամյանի խորհրդականը։ Քոչարյանը հետաքրքրված էր պատգամավոր դառնալուց հետո հայտարարագրված բավական խոշոր ունեցվածքը Ղազինյանը 17 տարի առաջ էր կուտակել։ Հուզող մյուս հարցը անցած շաբաթ ազգային ժողովի դահլիճում ծեծկրտուքին Ղազինյանի մասնակցությանն էր վերաբերում։ Հիշեց, իշխանության ուղղությամբ Ղազինյանն էր շիշ նետել, այն էլ այն հատվածում, որտեղ վարչապետն ու նախարարներն էին նստում։ Բացատրություն պահանջեց, գիտակցում է արածի հետևանքը։ Ղազինյանը բացատրեց, թե իրենց խմբակցության ղեկավար Սեյրան Օհանյանին է պաշտպանել, այդ ժամանակ շշի մի հարված էլ իրեն է բաժին հասել։ Իսկ իր պատասխան հարվածի ժամանակ գործադիրի ղեկավարն այնտեղ նստած չի եղել։ Իշխանական պատգամավորներին հարցեր տվեցին նաև անվտանգության և 44-օրյա պատերազմի մասին, ապա հայտարարեցին, թե պատասխաններով բավարարված չեն և դեմ են քվեարկելու։ Ընդդիմությունը 5-օրյա ժամկետում նույն պաշտոնում պետք է նոր թեկնածու առաջադրի։ Օրենքով այս պաշտոնը ընդդիմությանն է, դարձյալ Ղազինյանի, թե այլ պատգամավորի կառաջադրեն, դեռ հայտնի չէ։ Հայաստան խմբակցության պատգամավոր Գեղան Մանուկյանն ասաց, հարցը կքննարկեն, կորոշեն։ Այսօր առավոտյան ժամը 10:18-ի սահմաններում անհայտ անձը մտել է Արշակունյաց պողոտայում գտնվող Երևան Մոլ առևտրի կենտրոնում գործող Հայաստանյան բանկերից մեկի մասնաճյուղ և կյանքի ու առողջության համար վտանգավոր բռնություն գործադրելու սպառնալիքով, որպես զենք օգտագործող գազային ատրճանակով, նույն մասնաճյուղի աշխատակցից պահանջել է գումար և հափշտակելով առանձնապես խոշոր չափի 102 միլիոն դրամ գումարը դիմել է փախուստի։ Առևտրի կենտրոնի անվտանգության աշխատակիցները հետապնդել են նրան, կասկածյալը կրակոց է արձակել, բայց նրան վնասազերծել և անձնել են իրավապահներին։ Դեպքի արդիվ քրգործ է հարուցվել, տղամարդը ձերբակալվել է, արձակրնվել են 1 տասնյակից ավել անձինք, նշանակվել են փորձակրություններ, արգրավել են տեսանկարահանող սարքերի տեսաձայնագրությունները։ Թուրքիայում գործող Եվրասիական հետազոտությունների կենտրոնը, որը հասարակական կարծիքի ուսումնասիրությամբ է զբաղվում, ենթադրյալ ընտրությունների վերաբերյալ հարցում է անցկացրել, ինչի արդյունքները ցույց են տալիս, որ իշխող կուսակցության, ինչպես նախագահ Էրդողանի վարկանիշները, զգալի անկում են գրանցվել։ Հարցվածների 58.7%-ը գտնում է, որ երկրում պետք է անցկացվեն արտահերտ ընտրություններ, իսկ 30.8%-ը դեմ է եղել արտահերտ ընտրություններին։ Ըստ հարցման արդյունքի մասնակիցների 34.2%-ը կողմ է արտահայտվել, որ ենթադրյալ արտահերտ ընտրություններում երկրի նախագահ ընտրվի գործող նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը, իսկ 54.9%-ը դեմ է եղել Էրդողանին։ Հարցվածների միայն 29%-ն է աջակցություն հայտնել իշխող արդարություն և զարգացում կուսակցությանը։ Ահմադ Շա Մասուդի որդու Ահմադ Մասուդի զորքերը ջախջախել են թալիմներին Փանջշիրի մատույցներում, խափանելով ճեղքման նրանց փորձը։
Փանչերյան դիմադրության ճակատի մամուլի քարտուղար Ֆամիդի Դաշտին հայտնել է, թե Բախումը դիմադրության ուժերի եւ Թալիբների միջև տեղի ունեցել Անդարոբի մոտ։ Դաշտին պատմել է, որ դիմադրության ուժերը Թուղրալի Անդարոբի հրամանատարությամբ տակտիկական նահանջ են կատարել դեպի Սարաբի կիրճ, այդպիսով Թալիբներին գցելով ծուղակը։ Ռազմական այդ խորամանկության արդյունքում սպանվել է 10 Թալիբ, եւս 50-ը տարբեր աստիճանի վիրավորումներ է ստացել։ Փանչերյան կիրճը այժմ դարձել է հակաթալիբանական ուժերի հիմնական կենտրոնը։ Հյուսիսային ալյանսի աբեկիշների կողմից 20 տարի առաջ սպանված առաջնորդ Ահմադշա Մասուդի որդու Ահմադ Մասուդի և Աֆղանստանի առաջին փոխնախագահ Աբդուլլա Սալեհի գլխավորությամբ Ահմադշա Մասուդ 1980-ականներին կռվել է նաև Աֆղանստան մտած խորհրդային զորքերի դեմ։ Հենց նրա դեմ են խորհրդային զորքերը 1982 թվականի մայիսի 16-ին իրականացրել լեգենդար Փանչերյան 5-րդ օպերացիան, որը այդ ժամանակ ծրագրել էր գեներալ խորհրդային 40-րդ բանակի շտաբի պետ գեներալ Նորատ Տեր Գրիգորյանցը։ Ռուսաստանում վերածնում են Ստալինի պաշտամունքը, դիտենք Դավիթ Խուլղազարյանի պատրաստած ռեպորտաժը։ Ռուսաստանում վերածնում են Ստալինի պաշտամունքը, իսկ առաջին դերերում այդ առումով իբր հայկական ցակում ունեցող Լավրովն է։ Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը, որը սեպտեմբերին կայանալիք Պետդումայի ընտրություններում Միացյալ Ռուսաստանի ցուցակի առաջին հանգյակում է, չափազանց ակտիվ քարոզարշավ է անցկացնում։ Վոլգոգրադում Լավրովը կրկին գրավել է լրագրողների եւ սոցցանցերի ուշադրությունը, շոշափելով Իոսիֆ Ստալինի նուրբ թեման։ Վերջինիս կերպարը վերջին տարիներին բազմիցս քննարկվել է Ռուսաստանում այն ենթատեքստով, ինչն իշխանություններն անվանում են պատմությունը վերանայելու փորձ։ Հուլիսի 1-ին նախագահ Վլադիմիր Պուտինը օրենք է ստորագրել ԽՍՀՄ-ի նպատակները եւ գործողությունները Հիտլերյան Գերմանիայի նպատակների եւ գործողությունների հետ հավասարեցնելու փորձերը, ինչպես նաեւ եվրոպանացիզմից ազատագրելու հարցում խորհրդային միության վճռորոշ դերը ժխտել նարկելելու վերաբերյալ։ Հանդիպման ընթացքում Լավրովը վերադարձել է այդ թեմային։ «Դուք հիշատակեցիք Իոսիֆ Ստալինին, որը հայրենական պատերազմի ընթացքում պետք է ղեկավարեր ամեն ինչը. Ես միանգամայն համաձայն եմ, որ պատմությանը դիպչել պետք չէ»։ Իդեպ Ստալինի վրա բոլոր հարցակումները, որպես գլխավոր չարագործի, նրա արած բոլոր գործերը նախապատերազմյան, պատերազմական եւ ետպատերազմական շրջաններում մի գույտի մեջ լցնելը չէ, որ նույն հարցակումն է մեր անցյալի, երկրորդ համաշխարհային պատերազմի արդյունքների վրա», ասել է Լավրովը։ Արտգոստնախարարը արևմուտքին եւ հատկապես Ամերիկային է մեղադրել համաշխարհային ուղղափառությունը խարխալելու եւ Ռուսաստանի ընտրություններին միջամտելու փորձերի մեջ։ Քաղաքագետների կարծիքով Լավրովի ելակետը եղել է այն, թե Վոլգոգրադում շատերը հավանաբար կուզենան, որ քաղաքը կրկին վերանվանվի Ստալինգրադ։ Սակայն Վոլգոգրադում անցկացված սոցիալական հարցումները ցույց տվեցին, որ քաղաքացիների մեծ մասը դեմ է անվանափոխությանը եւ բավական քննադատաբար է վերաբերվում Ստալինին։ Windows 11 օպերացիոն համակարգը օգտատերերի համար հասանելի կլինի հոկտեմբերի 5-ից, այդ մասին հաղորդում է Microsoft-ի պաշտոնական կայքը։ Այդ օրը Windows 11-ի անվճար արդիականացումը կսկսի տարածվել Windows 10 ընդունող համակարգիչների վրա, իսկ Windows 11-ի համար նախատեսված համակարգիչներ օգտագործողների համար ծրագիրը հասանելի կլինի ձեռք բերման նպատակով։ Windows 11-ը Windows-ի նոր փորձն է, ասված է հաղորդագրության մեջ։ Ընկերությունը շնորհակալություն է հայտնել Windows Insider խմբին, որին մասնակիցները մասնակցել են նոր համակարգի թեստավորմանը։ Մինչև 2022 թվական կեսերը նախատեսվում է Windows 11-ի տեղադրում բոլոր գադջետների վրա։ Տարօրինակ կողոպուտ Բրազիլիայում։ Բրազիլական Արասատուբա քաղաքում բանկի կողոպտիչները պատանդերին կապել են իրենց մեքենաներին որպես կենթանի վահան, որպիսի կողոպտից հետո կարողանան փախչել։ Ոստիկանությունը հայտնել է, որ առնվազն 3 մարդ է զոհվել, այդ թվում 1 կասկածյալ։ Պաշտոնյաները հայտնել են, որ կողոպուտին մասնակցել է ավելի քան 50 մարդ, որոնք փակել են ճանապարհները այրվող ավտոմեքենաներով եւ պայթուցիկ սարքեր տեղադրել ամբողջ քաղաքում։ Վերջին տարիներին հաճախակի են դարձել բանկերի կողոպուտները, որոնցում հանցագործները պատանդերին օգտագործում են որպես կենթանի վահան։ Արասատուբայի քաղաքապետ Դիլադոր Բորխեսը ասել է, որ ոստիկաններն անում են հնարավորինը։ Ոստիկանությունը չի կարող հարցակվել, չի կարող դիմադրել նրանց, քանի որ վտանգված են շատ կյանքեր, ասել է նա։
որ խեսն ասել է, որ չգիտի, կողոպտիչները պատանդերին ազատ են արձակել, թե ոչ, սակայն հայտնի է, որ անվտանգության ուժերը վերականգնել են քաղաքի կենտրոնի վերահսկողությունը։ Քաղաքապետը մարդկանց հորդորել է մնալ տանը, նախազգուշացնելով նրանց պայթուցիկ սարքերի վտանգի մասին։ Հանցագործների լավ զինված բանդան վաղ առավոտյան հարձակվել է Արասատուբայի կենտրոնում գտնվող 3 բանկերի վրա։ Կողոպուտից հետո բանդան պատանդները վերցրել և շրջապատել տեղի ռազմական ոստիկանության բաժանմունքը։ Բանդայի անդամները փակել են նաև դեպի քաղաք տանող հիմնական ճանապարհները, այրելով ավտոմեքենաներ, հայտնել են տեղական լրատվամիջոցները։ Շատ բնակիչներ հայտնել են, որ լսել են կրակոցներ և նույնիսկ պայթյունների ձայներ։ Ոստիկանությունը հաստատել է 1 կասկածյալի և 2 այլ անձանց մահը։ Եվս 3-ը վիրավորվել են, 2 կասկածյալ ձերբակալվել է։ Բանդան անօթաչուները օգտագործել օդից ոստիկանության շարժումները վերահսկելու համար։ Սա առաջին դեպքը չէ, երբ Արասատու բանդարձել է բանկերի կողոպտիչների զոհ։ 2017 թվականին հանցագործները վերահսկողություն են հաստատել քաղաքի տարբեր ռազմավարական կետերի վրա, հարձակումներ իրականացրել ոստիկանական բաժանմունքների վրա և փակել ճանապարհները մասնավոր ընկերությունները թալանելիս։ Եթերում MJ News-ն էր, կհանդիպենք վաղը մեր սովորական ժամին։